Եթե Իրան-Իսրայել բախումը սրվի, աշխարհը կարող է կանգնել նոր ու անկանխատեսելի միջուկային պատերազմի վտանգի առաջ, կանխատեսում են հեղինակավոր The Guardian-ի ու Al Jazeera-ի վերլուծաբանները։ Միջուկային զենքի ստեղծման պատմությունը սկսվում է 1938 թվականից, երբ հայտնաբերվեց ուրանի միջուկի տրոհման գործընթացը։ 1945 թվականի ամառը աշխարհը ընդմիշտ փոխեց։ Հուլիսին Նյու Մեքսիկոյում իրականացվեց առաջին փորձարկումը Trinity անունով։ Երբ Հիրոսիմայում պայթեց մարդկության առաջին ստեղծած ատոմային ռումբը, սկսվեց մի դարաշրջան, որտեղ գիտությունը մարդկային անվտանգության հույսից վերածվեց զանգվածային ոչնչացման սպառնալիքի։ Ճապոնիան 200,000 զոհ տվեց։ 1968 թվականին ստորագրվեց միջուկային զենքի չտարածման պայմանագիրը։ Այն ստորագրած գերտերությունների ցանկում են Ամերիկայի Միացյալ Նահանգները, Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան, Ռուսաստանը, Չինաստանը։ Պայմանագիրը հիմք դրեց նաև ատոմային էներգիայի միջազգային գործակալությանը։ Հնդկաստան, Իսրայել, Պակիստան եւ Հարավային Սուդան այս երկրները երբեք չեն ստորագրել պայմանագիրը։ Հնդկաստանն ու Պակիստանը հրապարակայնորեն հայտարարել են իրենց միջուկային ծրագրերի մասին, իսկ Իսրայելը ոչ հերքում, ոչ էլ հաստատում է միջուկային զենք ունենալու կասկածները։ Որն է այսօրվա աշխարհում միջուկային զենքի դերը, ինչպես է դա ազդում Հայաստանի նման փոքր պետությունների վրա։ Այս հարցերն են քննարկում միջազգային agent Գրիգոր Բալասանյանի հետ։ Իրանն այսօր Սյունիքի հայկական լինելու երաշխավորներից մեկն է։ Եթե այնտեղ իրավիճակը խառնվում է, սա Ադրբեջանի մոտ գայթակղություն է առաջացնելու հարձակվել եւ կտրել Սյունիքը Հայաստանի Հանրապետությունից։ Այն պետությունները, ովքեր այդ միջուկային զենքը ստեղծելու ճանապարհին են, նրանց ամեն ինչ արվում է, որպեսզի նրանց հետ որպեսզի այդ միջուկային զենքը չստեղծվի եւ Իրանի շուրջ կատարվող իրադարձությունները հենց դրա մասին են վկայում։ Կրկնակի ստանդարտների կիրառում մենք տեսնում, օրինակ Իսրայելը կարող է ունենալ միջուկային զենք, բայց Իրանը չի կարող ունենալ միջուկային զենք։ Սա արդեն երկակի չափորոշիչներ են, ընդհանուր փիլիսոփայությունը այսօր հստակ բաժանված է միջուկային, այսպես ասած, ակումբը երկու մասի։ Մի մասում Չինաստանն է, Ռուսաստանը եւ այն պետությունները, որոնք ունեն ատոմակայաններ, բայց չունեն միջուկային զենք, մյուս կողմում Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, Մեծ Բրիտանիա, Իսրայել, ինչ որտեղ նաև Պակիստան, եթե լինեն խաղի ընդհանուր կանոններ, ես կարծում եմ այսօր իրանական խնդրին մենք ականատես չենք լինի։ Էներգետիկ աշխարհաքաղաքականության մասնագետ, միջազգայնագետ Արմեն Մանվելյանը համոզված է, Իրանի միջուկային կայաններում պայթյուն չի լինի։ Իրանը ունի մի քանի հատ միջուկային կայաններ, դրանք խաղաղ ատոմի էներգիա արտադրող կայաններ են, դա հիմնական Բուշեհրի ատոմակայանն է կառուցված Ռուսաստանի կողմից, որը հարձակման չի ենթարկվում։ Հիմա Իրանի շուրջ այս լարվածությունը ցույց է տալիս, որ Արևմուտքը, հատկապես Իսրայելը դեմ է, որպեսզի վերջինս ձեռք բերի միջուկային զենք, իսկ ինքը շատ մոտ է դրա ձեռքբերմանը։ Մանվելյանի կարծիքով Իսրայելը կօգտագործի միջուկային զենքը, եթե չկարողանա հասնել իր վերջնական նպատակներին, իսկ սա ռադիացիոն ֆոնի մեծ փոփոխություններ կբերի։ Ատոմային էներգիայի միջազգային գործակալությունը ահազանգում է, ուրբաթ օրվա հարձակումից հետո Նաթանզի վառելիքի հարստացման կայանում տեղի ունեցած պայթյունը մեծացնում է ճառագայթային վթարների ռիսկը։ Անի Հովհաննիսյան, Գևորգ Սյանոսյան, Reopen Media։